그 브로치드 노래 아비 아이비 허마히나니 아얀 박찬영이 Postazione mi scuse. Սիրելի այդ դպրոցի շրջանավարտներ այս տարվա և նախորդ տարիների, սիրելի հարգելի բարեկամներ, ծնողներ, ուսուցիչներ, աշխատակիցներ, հարգարժան հյուրեր, ես ցանկանում եմ օգտագործել այս հնարավորությունը սկզբից որպեսզի հայտնեմ իմ շնորհակալությունը և ուղեմ իմ երախտագիտության խոսքը առաջին հերթին մեզ հոգ կանարանանի Ani když ancestry jsme králi, jen jsme na kafostě. Vodápis, jen kafávě, který mě zpětin, to prostě stěhcelu, že je tělu je vážně na velic, mám vážnou stěhnu máš, vodápis o kafávě, který mě zpětin, to prostě stěhcelu, že je tělu je vážně na velic, mám vážnou stěhnu máš, vodápis o kafávě, který mě zpětin, շնորհակալություն հայտնել մի մարդու, որը այս տարի ավարտում էր ծառայությունը որպես հոգաբարձուների ուղղի նախագահ Գերգրեգին, որը մեծ ներդրում ունեցավ դպրոցի աշխատանքի բարեփոխումների ընթացքի մեջ և նոր որակ փոխանցելով մեր աշխատանքին, ինչի համար իրեն մեծապես երախտապարտել է. Նաև ուսենայի արտահայտել մեր խորը երախտագիտությունը դպրոցի հոգաբարձուների խորհրդի բոլոր անդամներին, իրենց ազնիվ ծառայության և մեծագույն հոգացության համար, դպրոցի բարեկամներին և աջակիցներին, բոլոր նրանց, ում շնորհիվ կա և կլինի այդ դպրոցը. Շնորհակալություն ուսուցիչներին, որոնք այս երեք կամանքամարերի, որտեղ այս տարի մենք նաև միջին դպրոցից եկած եմ ավարտած ճանապարհներ, տարիներ աշխատել եմ այս երկրի հետ։ Շնորհակալություն ծնողների, որ վստահեցի շնորհակալ երեխաների և մենք երախտապարտ ենք ձեր աջակցության և ծնողական ուղղակցության համար բոլոր այդ ամսերին, երբ մենք ունեցանք ձեր աջակցության կարգը։ Հիմա մի քանի խոսք այս անգամ արդեն ուղերձ այն սերնդի համար, որ այսօր իր վերջինով մի անձնասնում որպես այդ դպրոցի աշակերտ և ես շատ ծանկանայի, որ այս խոսքերը սերիք առաջպատնես դուրկ, բայց նաև ուտորեիք այս խոսքերի շուրջ, որ այստեղ հավարտված ուրելու։ Սկսեմ միգուցե ձեզ ավանդու տարավուսանք չգիտեմ գիտեք թե ոչ, բայց այսօր այն վասվում է դեղին թզուկների կարգին, տեսակին։ Նանում ամեն որ ամեն պահ ընդհանում է վիտխարի ջերման միջուկային ռեակցիա, որի շնորհիվ ջրածինը վերածվում է հերիկ։ Այդ հերիկը գնալով կուտակվում է միջուկում և արդեն կազում է այդ միջուկի 25%-ը։ Դրա քանակարճելու է և դրա հետևանքով արեկակը տաքանալու է, իր ջերմությունը աճել է։ Դա նշանակում է, որ մոտ 500 միլիոն տարի հետո ըստ մեր ներկայիս իմացության արեգակը արդեն այնքան ուժեղ կլինի, որ գոլորշի ազդիմով էր ովկիանոսները և այլևս երկիր մոլորակի վրա կյանք չի լինի։ Այս մռայլ պատկերացումը և երապագայի մասին ստեղծվել է և հիմնավորվել է անցած դարի կեսերին։ Սակայն մարդիկ, որոնք սրա մասին մտածում են, երբ պատկերացում չունեին, որ այս ապագած սպասում է մեզ ոչ թե 500 միլիոն, այլ միգուցե 50 տարի հետո։ Որ եթե այն ամեն ինչ կատարում է երկրի վրա ընթանա ինքնական խնով, եթե մենք չփոխենք մեր կեսակերպը և մեր վերաբերմունքը շրջակա միջավայրին, ապա մենք հասցնենք մեր երկիրը բաղճանի եզրին շատ-շատ աղջ։ Եթե մենք շարունակենք մեր այս կեսակերպը և շարունակենք իրենց
կողորված անպատասխանատվության մեջ, ինչպես այսօր եք։ Ապա ոչ մի լավ չի լինի։ Մեծագույն պետությունները, ընկերությունները, այդինչ քաղաքական գործիչները, ոգևորված ամենաթողությամբ, վտանգավոր քայլեր են դիմում և պատրաստ չեն անգամ հաշվել դիմել իրենց առաքելի հետևանքների համար, հանգության առջև։ Ամեն երևույթ գնալով դառնում է ավելի մակերեսային և ցուցադրական։ Մարդիկ ուղղակի որոշումներ կայս ուժեշտության կարծիքներ են կազմում և առաջարկում են այդ կարծիքները։ Այս ամենի հետևանքն է և մի ժամանակ հայտարարի հիմքում են կած վստահության չքրաժան։ Մարդը չարաշահեց աստվստահությունը և սրկվեց դրախից։ Հանրության մեջ առկա վստահության մակարդակ ապագային կախատեսման ամենալավ վիրուսն է։ Եթե այն բարձ վերադառնում ես սպասում է խաղաղ զարգացման տարիներ, ստեղծագործության հիմք և ինտերգրումներ։ Եթե այն ցածր է, մենք գնում ենք ներքին պատերազմներ, սոցիալական արհավիրքներ, ցավ և մեծականակ կորուստներ։ Անվստահության գինը մարդկային կյանքերն է։ Վստահությունը իր հերթի հիմնված է բարյականության վրա։ Մենք վստահում ենք միայն այն մարդուն, ով պատրաստ է զոհաբերել անձնական նահանգության շահերից ելնելով, ով նախընտրի դաժարվել, որպեսզի բոլորը ունենան։ Դա է բարյականության գլխավոր հատկանիշը։ Բարյական մարդիկ գալիս են համաձայնության վեր նպատակների շուրջ, կառուցում են իրենց կյանքը իմաստների հիման վրա։ Շուկան պահանջում է բարյականություն, քանի որ առանց փոխադարձ վստահության հնարավոր չէ որևէ գործարք, անգամ պարզ առևտուր։ Ցավոք, շուկան գնալով նաև քայքայում է բարյականություն, քանի որ դրա հիմքում ընկած հրաժարվելու գաղափարը խոչընդոտ է սպառողական հասարակություն ձևավորելու համար։ Իսկ շուկայի առևտրային կամ առևտրական սպառողները, սպառողականության հիմքում ընկած է մարդու կախվածությունը նշանակից, և մեր շրջապատող ամբողջ կարողջությունը հորդորում է և խթանում է այդ կախվածությունը։ Այս ամենը հարվածում է բարյականությանը, իսկ դրա կողմից հետևանքների մասին ես լավ խոսեցի։ Եթե մարդկությունը շարունակի անխնա սպառել, եթե կառուցված վիշխարի սպառական մեքենան շարունակի ծառայել հարուստների հարստացման և շարունակի գեղեցիկ աղքատների, պատագույն կախատեսներ իրականացնելու շարք։ Ցավոք, այս քննությունը վեր եկավ մեր ներդրումից։ Այս մեջ ոչ մենք թողեցինք ձեզ։ Արեք ամեն հնարավոր բան, որպեսզի պահպանեք հաջորդ սերունդների համար տիեզերքի այս եզակի և ապրկյունքի կրկների գողարը, որ կոչվում է երկրում օրը։ Սիրելով և հոգալով ձեր հայրենիքի մասին եղեք միաժամանակ մոլորակի քաղաքացիներ, քանի որ այդ գործը իրականացնելու համար բավարար չէ լինել միայն կոմպետիցիոն շահերից ելնող մարդը։ Պետք է ուժերը միավորել ու գործ էր համատեղ։ Դուք ստիպված կլինեք համոզել մարդկանց հրաժարվել, որպեսզի արդյունքում ամեն բան չկործնեն։ Սակայն հիշեք, որ հրաժարվելու ճանապարհով մարդկանց տանելու համար պետք է լինել բարոյական և ամրացնել իրենց մեջ բարոյականություն։ Թող իմ այս խոսքը չինչի որպես հորատեսություն։ Ընկալեք սա որպես հոգատար ծնողի զգուշացում։ Մոտակա տարիներին ձուկ կնվիրվեք ձեր հետագա զարգացման, շարունակեք մտածել ձեր կյանքի անելիքների մասին, կսիրեք և կոգևորվեք։ Դուք լինեք ազատ, անկաշկանդ, կավատակ ձեր ուժերին, կշարունակեք դպրոցական ընկերությունները։ Կյանքը կլինի իրադարձությունները, կբացի ձեր առջև նոր հնարավորություններ։ Դուք նոր բաներ սովորեք, նոր իրականությունների հետ կապվեք։ Եվ այս խոսքերը միգուցե դառնան ոչ ավելին, քան մշուշով հիշողություն։ Սակայն ես հույս ունեմ, որ մտակության այս հատիկը, այս սերը, որ այսօր ես դրեցի ձեր մեջ, միգուցե չինչին չափով, բայց անընդհատ կազդի ձեր կայացրած որոշումների վրա։ Եվ երբ կգա այն ժամանակը, երբ դուք պատրաստ կլինեք ամեն մեկը ձեր չափով ստանձնել հաջորդ սերը համապատասխան, դուք կարողանաք մեզանից ավելի հանգիստ ասել, որ արդեն ամեն բան արել եք
for perceiving of him. On the tongue, if Shatavadi, love Shatavadi, on Shatavadi. Is this Mahatma Kabir Abhaka, Orum Kirakanaman, Zerik Zerik Yetela Sundar? Մաղթում եմ խաղաղություն, մաղթում եմ այս ամենը մեծ սիրով և դրանից բխող մեծ ակնկալիքներով։ Կարոտելու ենք բոլորին և անչափ ուրախանալու ենք ձեր հաջողություններով։ Երջանիկ եղեք, կայացեք և կայացրեք մեր հայրենիքը։ Ձեզ բարի ճանապարհ։ Ներկայացնում ենք ներկայացնում այդ դպրոցի 2018-2019 ուսումնական տարին տեսաշարով։ Thank you.
Jan Krager. Potential graduates, parents, and friends of Ibe School, I'm so pleased to be with you. Thank you for inviting me. I first came to Ibe School 2 years ago. As we've seen from the film, it was already an excellent school with so much happening. Ես սկսեցի աշխատել Ibe-ի հետ 2 տարի առաջ. Այն վստահորեն արդեն լավ դպրոց էր Հայաստանի տարածքում, սակայն հավակում էր դառնալու միջազգային մակարդակի կառույցներից մեկը. However, the trustees of the school and of the Ibe Foundation thought that it should be even better. So, I came here and I started working with them. And the first thing I did was to talk to people. I talked to many of you, and I have done over the last 2 years, and I talked to parents, and I talked to staff. Եվ ինձ հրավիրեցին մասնակցելու հոգաբարձների խորհրդի աշխատանքներին, և այս ժամանակի ընթացքում ես հնարավորություն ունեցա զրուցելու ձեզանից շատերի հետ, թե ծնողների, թե աշակերտների, թե շրջանավարտների. And a year ago, with great trepidation, when Father Mesrop asked me if I would take over the chairmanship of the Board of Trustees of Ibe School, I initially said, I don't think so. Եվ մեկ տարի առաջ Տեր Մեսրոպի խնդրանքով, նա դիմեց ինձ խնդրանքով մասնակցել հոգաբարձների խորհրդի աշխատանքների մեջ և սկզբում իմ արձագանքն այնպիսին էր, որ երևի թե ոչ. But as many of you know, Father Mesrop has his ways of persuading people. Բայց ինչպես բոլորդ գիտեք, Տեր Հայրը ունի իր միջոցները մարդկանց համոզելու. For the last year, I have been proud to be the chairman of the board of the trustees of the school. Եվ պետք է ասեմ, որ ես անչափ հպարտ էի այս մեկ տարվա ընթացքում լինել հոգաբարձների խորհրդի նախագահ. I think at a time of transition such as graduation is, when you move from one stage of your life to another, it's important, first of all, to look back. Կարծում եմ, որ այս փուլում երկուք մեկ այլ եք կատարում դեպի նոր կյանք շատ կարևոր է հայացքն է դեր դեպի անցյալը. And we need to look back and say thank you to various groups of people. Մենք պետք է հայացքն է դենք և շնորհակալություն ասենք տարբեր մարդկանց, ովքեր մեր կողքին են եղել. These are often people perhaps you forget about in the day-to-day life of the school. Հոսք այն մարդկանց մասին է, ովքեր առօրյայում դպրոցում գտնվելով ձեր կողքին են եղել։ First of all, on your behalf, and I'm doing this on your behalf, I'd like to say thank you to the originators of Ibe School, the donors, and the trustees. Եվ ձեր անունից, վստահ եմ դուք էլ համաձայն կլինեք, ես ուզում եմ շնորհակալության խոսքեր ուղղել հիմնադիրներին, հոգաբարձների խորհրդին և բոլոր բարերարներին. I've been privileged over the last year to work with a wonderful team of trustees. Ես անչափ ուրախ եմ հպարտ էի, որ ունեցա հնարավորություն մի շատ լավ թիմի հետ աշխատել ողջ տարվա ընթացքում. They work unpaid, they give lots of their time, and they are responsible for the strategic direction of the school. Հոսքը հոգաբարձների խորհրդի անդամների մասին է, ովքեր իրենց ժամանակն են ներդնում այս աշխատանքի մեջ առանց վարձատրության և զբաղվում են շատ կարևոր հարցերով, դպրոցին առնչվող, այնպիսի ինչպիսին են ռազմավարական ուղղությունները. They're responsible for monitoring what goes on and challenging when they think something could be done better. Իրենք հետևում են, թե ինչպես է զարգանում ֆինանսական իրավիճակը դպրոցի և դնում են այնպիսի
մարտահրավերային խնդիրներ, երբ որ տեսնում են, որ կարիք կա զարգանալու։ So on your behalf, I'd like to say thank you to Այսպիսով առաջին հերթին ուզում եմ շնորհակալության խոսքեր ուղղել հոգաբարձությունների խորհրդի բոլոր անդամներին։ Say thank you to the staff of Ives School, because without them, you wouldn't be sitting here today. Եվ կրկին ձեր անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել դպրոցի անձնակազմին, որովհետև առանց նրանց ջանքերի հավանաբար այստեղ այսօր նստած չէինք լինի. Please don't forget that when I say staff, I is a community. The staff doesn't just mean the teachers, it means everybody that works in this school to make it the place you've enjoyed for so many years. Եվ խնդրում եմ մի մոռացեք, երբ որ ասում եմ անձնակազմ, ես ինքնակատի ունեմ մեծ համայնքը։ Դա չի վերաբերվում միայն ուսուցիչներին, դա այն բոլոր աշխատակիցներն են, ովքեր ձեր կողքին են եղել, բոլոր այն մարդիկ, ովքեր ընդգրկված են այդ համայնքում։ On your behalf, finally, I'd like to say thank you to the parents, to your parents that are here today. Եվ ձեր կրկին ձեր անունից ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել ձեր ծնողներին, ովքեր այսօր այստեղ են եւ մասնակցում են այս հանդիպումին. Because without them trusting Ives with your future, you wouldn't be here. Որովհետեւ եթե նրանք չվստահեին Ives-ին ձեր ապագան, դուք այսօր այստեղ չէիք լինի։ Folks, we're not about looking back today, we're about looking forward. And Aaron has already said to you many of the things that I'd like to reflect. Բայց իհարկե մենք այստեղ ենք ոչ թե միայն ետ նետելու հայացք, այլ գնալու առաջ, եւ ինչպես Արամը իր խոսքի մեջ նշեց, մի քանի կարևոր կետեր ես կցանկանայի եւս դրանց արդարադառնալ։ It often sounds strange to say it, and I'm sure you've heard it many times, that you are the future of the world. Իհարկե երբեմն շատ տարօրինակ է հնչում եւ հավանաբար շատ հաճախ եք այդ արտահայտությունը լսել, բայց եւս մեկ անգամ պիտի այն կրկնեմ. Դուք այս աշխարհի ապագան եք։ You're not just the future of Armenia, although that's incredibly important, but many of you will move around the world, you will get jobs in other parts of the world, and you will develop the world as a global community. Իհարկե դուք բացի նրանից, որ Հայաստանի ապագան եք եւ դա շատ կարեւոր է, շատերը ձեզանից մեկնելու են այլ երկրներ, այլ տեղեր են աշխատելու եւ պետք է միշտ մտքում պահեք, որ դուք մի մեծ գլոբալ համայնքի մասն եք կազմում։ And there's so much for you to do. There are so many things that my generation has got wrong. Եվ պետք է միշտ հիշեք, որ այնքան կարեւոր է միջանկում, այնպես օրինակ իմ սերմուտը շատ բաներ սխալ է կատարել եւ պետք է դրանց մասին հիշել միշտ։ Some of you, many of you will do well in the world, I hope all of you will, but some of you will do exceptional things. Իհարկե ես վստահ եմ, որ բոլորը շատ լավ գործեր են անելու, դինելով աշխարհի տարբեր տեղերում, բայց նաև վստահ եմ, որ ձեզանից ոմանք ուղղակի բացառիկ գործեր են իրականացնելու։ There are still many things to deal with: global warming, pollution, poverty in many parts of the world. Շատ մեծ ամենիներ կան, միջավայրի ապտոման հետ կապված, աշխարհը համաշխարհային ապտոման հետ կապված եւ այլ մարդկության վտանգ պատճառների հետ կապված։ There are still many discoveries that many of you, I'm sure, as scientists, will make. Who knows? One of you may find the cure for the cancer one day.
Երևով գիտեի, միգուցե հենց ձեզանից մի քանիսը այդ ընդհանուր ուղղությունները առաջարկեց և կտանի համար։ I was told I could only talk for 5 minutes. Ինձ ասել էին, որ ես պետք է 5 րոպե խոսեմ։ So I better stop now. Եվ երևի այստեղ հավատեմ։ And I'd like to wish you again very well for your future. Այժմ Հայկ Համանքյանովից իրուղերցով նորաբաց սերնդին հանդես կգա Այգի բարերար Ակտուր Ջանիբեկյանին։ Բարև ձեզ, սիրելի ներկաներ, սիրելի այլականներ, չափազանց դժվար է Պարոն Բաղչանյանի լավատեսական արեկակերպը և երկրակնի ապագայի վերաբերյալ ունեցած Եզրա հանգումներից են դարխոսել, բայց ինչևից փորձենք, հետ մեզ շոպ է ինձ էլ որդորեց խոսել 15 րոպե, բայց ես խոստանում եմ ձեր ուշադրությունը 3-4 րոպեից ավել չպահել։ Ես ինքս 92 թվականին ավարտել եմ Երևանի Միջազգային Պետհամասարանից դպրոցը, այն ժամանակ դա լավագույն դպրոցն էր, որը հնարավոր էր Երևանում պատկերացնել, և նույնիսկ չէի կարող երազել, որ օրերից մի օր մեր սիրելի քաղաքում կլինի այնպիսի դպրոց, ինչպիսին է այժմ, ինչի առիթով ձեզ շնորհավորում եմ։ Ուզում եմ դիմել այսօրվա օրվա խորհրդի գլխավոր և ամենակարևոր մասնակիցներին, սիրելի շրջանավարտներին ձեզ։ Դուք հանդիսանում եք հայալեզու չէ վախենա այդ խոսքից ամենալավ դպրոցի շրջանավարտներին։ Դա շատ լավ և շատ կարևոր մի երևույթ է ձեր կյանքում, բայց ես ուզում եմ գրավել ձեր աշխուշացություն եմ փաստի վրա, որ դա նաև շատ պատկերացնող է, որովհետև այսօր դուք տեսնում եք և զգում եք ձեր դպրոցի հզորությունը ձեր մեջքի հետևում, ձեր գիտելիքների պաշարը, այն հմտությունները, որ ձեր կեղ բերել այդ դպրոցում, և պատկերացրեք, որ դա իրոք պարտավորեցնում է ձեզ լինել շատ ավելի կայացած, շատ ավելի կարևոր, քան բոլոր այն մարդիկ, ովքեր որ չեն ունեցել ձեր հնարավորությունները սովորելու այգում և ավարտելու և լինելու այգի մի մասը։ Օրվա խորհրդի հետ կապված ունեմ 3 ասելիք։ Առաջինը, ուզում եմ ցանկանալ ձեզ և հորդորել լինել նպատակասլաց։ Երևակայիք դա ամենակարևորն է, ինչը որ ձեզ արդեն ձեր ունեցած մակարդակից լինելու է առաջնային և ըստիս ամենագերական այսօրվա իրականության պայմաններում։ Նպատակասլացությունը դա այն է, որը որ ձեզ թույլ կտա հասնել ձեր որոր երազանքների, հաշվի չառնելով, չնկատելով, որորը կյանքի տարբեր, գուց է նաև ոչ դրական ելևեջները, որի միջոր դուք նաև պետք է անցնեք։ Եղեք նպատակասլաց, ասենք ձեր ուզած բարձր նպատակներին։ Շատ ժամանակ չեն ստացվի շատ հետաքրքիր մտքեր, ստարտափեր, ինչու՞ չէ նաև մեկ-մեկ ձեզ գտվա, որ ձեր անձնական կյանքը չի դասավորվում այնպես, ինչպես որ կուզենաք, բայց հավատացած եղեք, որ դա նպատակասլացության համար ամենակարևոր վառելիքն է, հենց այդ չստացվող երևույթները ձեր կյանքում պետք է ձեզ օգնեն, որ ուսի դուք լինեք էլ ավելի արագ, էլ ավելի կրեատիվ և հասնեք ձեր բոլոր մտադրությունների իղ ձերի իրականացման։ Սա այն է, ինչ որ պետք է ձեզ։ Ինչ է պետք մեզ, չեմ եղել կյանքում պաթոսային ելույթների կերով, բայց մեզ պետք է ձեր հայրենասիրությունը։
Այնպես է ստացվել, որ դուք ամենակարևոր սերուսքն եք։ Ժամանակի առումով, կրթության մակարդակի առումով, և թե ինչ եք դուք ձեզանից այսօր ներկայացնում։ Պահպանեք և զարգացրեք մեր հայկական ինքնությունը։ Ինքնությունը դա մի երևույթ է, որը ամեն մարդ պատկերացնում է յուրովի։ Ես դա պատկերացնում եմ որպես մի երևույթ, որը ունի 4 հնարան։ Այդ հնարաններից առաջինը մեր լեզուն է։ Դուք կսովորեք, ուսանեք տարբեր և կաշխատեք տարբեր միջազգային համալսարաններում, այնուհետև կաշխատեք կորպորացիաներում շատ տարբեր, երբեքիցե մի դադարեք ունենալ կապ մեր լեզվի հետ։ Դա այն գլխավոր պահպանող ազգանպաստ երևույթն է, որի շուրջ որ մենք այսօր կարողանում ենք ստեղծել բոլոր բարիքները ինչով ողորմածի։ Երկրորդ հենարանը այդ ինքնության դա մեր եկեղեցին է, մեր կրոնն է, շատ մարդկանց համար իհարկե դա գործել այդ տարբեր է, բայց փորձենք դա միավորել, դա հազարամյակ և ավելի պահպանել է մեր ազգի ամենակարևոր երևույթները, որը որ այսօր ևս մեզ տալիս է հնարավորություն լինել կոչվել հայ։ Եղեք, շարունակեք, սիրել և դավանել մեր արտաշան և մեր կողմից շատ սիրված հայ եկեղեցու։ Երրորդ հենարանը մեր ինքնության, ըստ ինձ դա մեր մշակույթն է։ Մշակույթը ևս բառից լայն իմաստով, ամեն մարդ մի բան է պատկերացնում այդ մշակույթի մեջ։ Մեկի համար դա երաժշտությունը, մեկի համար դա կերպարվեստ, մեկի համար դա իրենց ընտանիքի տրադիցիաներն են, մի այլ մարդու համար դա թատրոն է, կինո է, ինչևից է։ Մշակույթը դա այն է, ինչի համար մենք կոչված ենք և եկել ենք այս աշխարհ, որպեսզի նախորդ մշակույթը վերցնենք, մշակենք և փոխանցենք հաջորդ սերունդներին։ Եվ իհարկե չորրորդ հնարանը, որը որ մյուս երեք հնարաններից քիչ ավելի տարբեր է, դա մեր պետությունն է, որը նաև ունի մյուս երեք հնարանները անընդհատ սնելու կարևորագույն առաքելություն։ Միշտ մի մոռացեք, որ լավ կլինի, որ դուք այս կամ այն կերպ աշխատեք մեր պետության համար, մեր ինքնության կայացման և զարգացման համար։ Սա այն կարևորագույն բանն է, որով դուք պետք եք մեզ, եսի նկատի ունեմ հանրության։ Եվ իհարկե երրորդ ցանկությունը, որը պետք է և ձեզ և մեզ, դա հաջողակություն։ Ես չեմ սխալվում բառից մեջ, որովհետև հաջողությունը ոչ լիարժեք է արտացոլում այդ երևույթը, ինչ ես ուզում էի նախանշել։ Կասեի այն շատ պարզ։ Եղեք հաջողակ ձեր բոլոր իր ձերի և դրանց իրականացման ճանապարհին, որովհետև Տիտանիկ նավի վրա բոլորը խելոք էին, առողջ և բարձր։ Շնորհակալություն, բարի երը ձեզ, ամենալավ։ Այո, որ որը սնդվում էր էին մի որևէ համալսարան, որ որը սել
գիտեինք մոտավորապես թե ինչ մասնագիտության մենք շարունակելու սակայն դեռևս համաշխական պատկերացում չունեինք թե ինչ։ Մենք այս ապրումները ունեցել ենք 5 տարի առաջ, եւ չնայած այդ տարիները այդքան երկար ժամանակ չէ որպեսզի ռոմանտիկացնենք կյանքի այս փուլը, սակայն այն բավական ժամանակ է մեզ շրջանավարտներից համար, որպեսզի մենք հայացք նետենք դեպի այդ անցած մի քանի տարիները եւ հասկանանք թե ինչ ենք սովորել։ Եվ հենց այդ փորձն է կօգնի մեզ, որպեսզի մենք մենտորներս լինենք լավ մենտորներ ձեզ համար։ Եվ կարծում եմ հենց այդ կօգնենք մեր լավ մենտորներ կյանքի հենց այս պահին, երկրորդական տարիներին։ Եվ կարծում եմ հենց այդ պատճառը, որ այն որոշել է մեզ շրջանավարտներից լինել այգի մենտորության ծրագրի անդամը։ Այս ծրագրի շրջանակներում մենք ուսում ենք դառնալ ձեր ուսանի ընկերները, որոնց չնայած որ դարձած շատ ավելի մեծ են, կարողանում են ֆորտերը ողորմել ձեզ ձեր հաջողությունները մեր վերջին մի քանի տարվա փորձից ելնելով։ Մենք որպես մենտորներ նաև կօգնենք, որպեսզի դուք որոշում ներկայացնելիս ուղղորդվեք այլ փորձի աշակերտի ուղղ նկարագրերով, քանի որ դրանք բնութագրում են իսկական առաքինի մարդկանց։ Մենք կօգնենք ներ ձեզ ճանաչող և ստեղծարար նախաձեռնող և հավասարակ շարված, զգոն և բաց, բարեխոհ և օգտակար։ Երկրորդականի մի փոքր անուրջ ու կատակով ենք վերաբերվում այս հարկանիշներին, սակայն տարիների ընթացքում շատ անգամ կհասկանաք, որ ճիշտ արժանապատվի առաքին լինելու դեպքում ուրենակ կյանքի շատ ավելի ճիշտ է լավ։ Դուք մեզ կհարցնեք, արդյոք այդում ստանալով լավագույնը կյանք ավելի հեշտ ու պարտադրական, արդյոք շատ շուտով ճգնեք ձեր երազանքների մասնագիտությունը և երջանիկ վապրեք։ Մենք եկեք պատասխանենք, որ իրականում կյանքում շատ բան անորոշ ու անհասկանալի լինել։ Եվ մեր խորհուրդն է, մի վախեցեք անորոշությունից, այն հանդիպելու է ձեզ ցավի կյանքում, թե աշխատանքային կարիերայում։ Հաջողակ են այն մարդիկ, ովքեր չեն ընդգծում անհանգստությունից և անորոշությունից, այլ կարողանում են արագ լուծումներ գտնել։ Երբեմն լուծումները շատ անսպասելի բաների ու անսպասելի դեպքերում են գտնվել։ Պետք է ընդամենը մի փոքր համբերել, խնդրի նաև ոչ թե որպես անհրաժեշտ իրավիճակի, այլ լուծում պահանջող հետաքրքիր առաջադեմ։ Դեպքերի մեծ մասում դուք արդեն լուծման մասին գիտեք, ովքեր ձեզ ինչ-որ բան ետ է տալու անհրաժեշտ։ Սովորեք լսել ձեր ներքին ձայնին և այն ձեզ ուղղորդի շատ շատ հարցերում։ Ամենակարևորն էլ այն է, որ հիշեք, որ դուք իրական չեք դառնալու գիտեք, թե որ ճանապարհն է ճիշտ ձեզ համար, ու ազատ եք այն ընտրել անկախ հասարակության հարցերից։ Մի համեմատել լինել ձեզ միշտերի հետ։ Ամեն մարդ իրավատուկ ճանապարհ ունի, և ինչքան էլ բարդ է դրում մեր մեջ, մի մոռացեք, որ միայն ճիշտ վարքարական համոզմունքը, որ կարող է բանել, դա այն է, թե ով եք դուք այսօր ձեր անձնական համար։ Կենտրոնացված մնացեք ձեր ապագայի վրա, և եթե պահ է լինում, որ վախենում եք ձեզ սպասող անորոշությունից, ապա կանգնեք, շունչ քաշեք և ետ նայեք, որպեսզի տեսնեք, թե արդեն ինչքան երկար ճանապարհ կանցել։ Իհարկե, ձեր ընտանիքի, ընկերների և այժմ նաև մենթորների խորհուրդները ձեզ ուղղորդեն, որպեսզի ավելի հավասարակ շտված որոշումներ կայացնեք։ Սակայն առաջ դուք եք ձեր ճանապարհի ներկայացուցիչ։ Մարդիկ իրենց կյանքի ընթացքում ունեն իրենց ինքնելու վերակտելու խնդիր և դա անկախ տարիքից է։ Շատերն են երկար ժամանակ ասում, փորձում են իրենց տարբեր ոլորտներում, փորձում են տարբեր մասնագիտություններ, մեկ-մեկ հաղթում են, մեկ-մեկ պատվում, բայց շարունակում են իրենց վրա շատեր և զարգանալ։ Երբեք մի հուսահատվեք, եթե որևէ բան ձեզ չի ստացվում։ Եվ եթե ցնում եք, որ չեք կարող հաղթահարել, կրկին փորձեք։ Պետք չէ վախենալ նոր փորձերից, նոր մարտահրավերներից, քանի որ այդ փորձերը, որ ձեզ օգնեն ասելու, թե դուք ինչի անդեմ եք, թե դուք ինչի անդեմ դուք կանտաբերեք և ինչ որոնում եք ձեզ պատկերացնում։ Փորձեք համալսարանի նոր կուրս, փորձեք նոր մասնագիտություն, գնացեք նոր երկրի, սովորեք նոր լեզու։ Այս նոր լեզուներն են, որոնք ձեզ կօգնեն, որպեսզի դուք կայանաք որպես մարդ։ Այսօրվա արագ զարգացող աշխարհում ձեզնից անընդհատ պահանջել է սովորել, զարգանալ և ով գիտե, գուցե 5 տարի մեկ է դուք մասնագիտություն փոխեք։ Երբեմն դժվար, բայց իսկապես հետաքրքիր աշխարհում եք ապրում, բայց կյանքի գեղեցկությունը հենց այդ պարտությունների և դրանց հաղթահարելու մեջ է։ Եթե գտնեք այն, ինչ իրոք սիրում եք, ինչը դուք վայելում եք, ինչի հետ դուք պատրաստ եք աշխատել օր և գիշեր և ավելին, եթե ձեր արած գործը դրական ազդեցություն է ունենում մարդկանց վրա, դարձնում եք մարդկանց կյանքը մի փոքր ավելի լավը, ապա միանշանակ իմացեք, որ ճիշտ ուղու վրա եք։
Երբ ապարտում էին 5 տարի առաջ, ինչ-որտեղ լավ էին, որտեղ աշխարհում նոր ու բացահայտելու սովորում մեզ ցանկություն էին, և մեր դիմաց նոր դռներ էին բացվում. Բայց ինչքան էր, որ մեր կյանքը փոխվելու էր, մի բան հաստատ էր. Բոլորս էլ ապարտելիս կյանքի այս էջը երբեք չենք շրջում. Այդ ընդունվելիս և համայնքի մասնանալիս բոլորս էլ ձեռնտու մեր ունի ընտանիք, որի մասին մենք մնում ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում. Այդ ընտանիքը միշտ մնալու է ձեր կողքին, որպես ուժեղ հենարան, որի վրա դուք միշտ կկարողանաք հույս ընդունել, ինչ էլ պատահի։ Եվ այսօր ավարտելով այդ ավագ դպրոցը, դուք միանում եք մեր համայնքին և ձեր հետ բերում մենտորներ, որոնք ուրախ են ձեզ բայցել այս նոր ճանապարհի ընթացքում, և ձեր հետ լսել թե դժվարությունները, թե ուրախությունները։ Շնորհավորում ենք ձեզ։ Ձեր գրագրում 2018 թվականի հայտի տարվա շրջանավարտներ Աշխեն Անձնյանին և Էրիկ Աբրանին, Բողայժում Ծառայել է Հայաստանի Հանրապետության Սիտված Ուժերում և հանդես եկա տեսահողացով։ Աշխենն իր և Էրիկի անունից այդ կոչման խորհրդանիշերը փոխանցելու է 2018 թվականի հայտի տարվա շրջանավարտներին Դանիել Ակամաթյանին և Շան Սարգսյանին։ Ողջունում ենք ձեզ, հարկավորան ինդեր, ուսուցիչներ, ծնողներ և շատ սիրելի շրջանավարտներ։ Այժմ դիտեք Երեկի տեսահողացը, որից հետո կշարունակեմ խոսքս։ Ողջույն հարգարժան հյուրեր, ուսուցիչներ, ծնողներ և շատ սիրելի շրջանավարտներ։ Շնորհավորում եմ ձեր կյանքում այս կարևոր օրվա արդիվ։ Ցավոք, չկարողացա այսօր ներկա գտնվել ձեր ավարտական հանդիսությանը, քանի որ, ինչպես երևի արդեն մի մասը գիտի, ծառայում եմ Հայաստանի Հանրապետության ազգային բանակում։ Ուստի խնդրել եմ Աշխենին, որ Շանթին ու Դանիելային հանձնի տարվա լավագույն շրջանավարտի կոչումն ու խորհրդանշական կախազարդերը։ Ձեր և այդ համայնքի ցանկացած անդամի կյանքը բաժանվում է երկու մասի՝ այբից առաջ և հետո։ Այժմ այն խորհրդանշական պահն է, երբ այբից ստացած ձեր գիտելիքները, հմտությունները և ամենակարևորը, այբից ժառանգած ձեր մարդկային հատկանիշները պիտի կիրառեք և ի սպաս դնեք առավել լայն հասարակությանը։ Ձեր ուսուցիչների, ծնողների և ձեր ավագ ընկերների օգնությամբ դուք դարձել եք այն մարդը, ով այժմ պետք է իր մեծ ներդրումն ունենա ոչ միայն մեր երկրի, այլ ողջ աշխարհի զարգացման վրա, փորձելով այն դարձնել փոքրինչ ավելի լավը, ինչպես այբն է փոքրինչ ավելի լավը դարձնում մեզանից յուրաքանչյուրին։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ դպրոցն ավարտելու և կյանքի նոր ու կարևոր այս փուլը սկսելու կապակցությամբ։ Համոզված եմ, որ բոլորդ էլ ձեր սրտում և ձեր նոր շրջապատում բարձր կպահեք այդ շրջանավարտի կոչումը և դրա հետ եկող մեծագույն պատասխանատվությունը։ Բարի գալուստ այբ շրջանավարտների անուն։ Սիրելի շրջանավարտներ, շնորհակալով եմ խոսքը ցանկանում կգի շնորհավորել ձեզ դպրոցն ավարտելու և կյանքի նոր փուլ թվաբախվելու կապակցությամբ։ Այգում դրվեց ձեր հաջողության ճանապարհի սկիզբը։ Վստահ ենք, որ այսօր այդ ճանապարհին հանդիպած ցանկացած փորձություն հեշտությամբ կհաղթարեք, քանի արդեն զգացել եք, որ ձեզ համար անհնարին ոչինչ չկա։ Եթե չդադարեք երազել, այն ինչ երեք ձեզ համար երազանք է, այսօր դարձրեք նպատակ, իսկ վաղը իրականություն։ Ձեր արժեք ծագեց յուրաքանչյուր խնդիր դարձրեք հնարավորություն։ Հնարավորություն ինքնաապկայտվելու, ձեր թաքնված կողմերը բացահայտելու և աշխարհն ավելի լավ դարձնելու համար։ Այս երեք տարիների ընթացքում ձեր բերած գիտելիքներն ու մտությունները ծառայեցրեք իշխան մեր երկրի զարգացմանն ու վաղվա լավ ու վայրատմանը։ Համոզված եմ, որ այդ ճանապարհին ձեր ընկերները, ուսուցիչները, այբի մեծ ընտանիքը մտապես ձեր կողքին է լինելու։ Դուք այբի մի մասնիկն եք, իսկ այբը ձեր, աշխարհի որ ծայրում էլ լինեք, այն մշտապես ձեզ հետը, ձեր սրտում։ Բարի գալուստ այբ շրջանավարտների համայնք։ Ողջույն սիրելի այբ համայնք, ուրախ ենք բոլորի տեսնել այբի 7-րդ սերնդի ավարտական հանդիսությանը։ Ընդամենը 3
Որոշների դեպքում 5 տարի առաջ առաջին անգամ ոտք դրեցինք այստեղ։ Թերևս մեզանից ոչ ոք անգամ պատկերացնել չէր կարող փորձություններով, արկածներով, վայրի վերումներով, ձախողումներով ու հաջողություններով լի մեր ուղին այդ դպրոցում։ Այս ճամփան մենք անցանք միասին, և միասին էլ հիմա ամփոփում ենք այն։ Այստեղ գտանք համարձակություն անհնարին բառից անժխտական նախածանցը հանելու։ Անընդհատ փորձելով, ձախողվելով հասկացանք, թե ինչ ենք ցանկանում։ Հասկացանք ինքներս մեզ։ Այս ամենի գլխավոր գրավականը բաց միջավայրն էր, որը դրդում էր բոլորիս մտածել և արարել։ Սպարտացիները ասում էին, որ Սպարտան միայն քաղաքի պարիսպները չեն։ Նույնքերպ հիմա ասում ենք, որ այբը միայն գունագեղ ու գեղեցիկ պատերը չեն, այբը մենք ենք և այն արժեքները, որոնց վրա հիմնված է այն։ Կրթության մասին անվերջ կարելի է վերամբարձ խոսքեր ասել։ Այբում կրթությունը պարզապես գործիք էր, որով մենք գտանք ինքներս մեզ։ Սա է կրթության մեր սահմանումը։ Վերոնշյալի բանալին անընդհատ հարցեր տալու կարողությունն է, ինչը շատ արագ զարգացավ մեր մեջ այստեղ ուսումնառության տարիներին։ Շարունակելով միտքս ասեմ, որ կրթության նպատակը ոչ թե սերիական արտադրության պրոդուկտ ստանալն է, այլ մտածող անհատներ, ովքեր ունակ են ինքնաարտահայտվելու և արարելու։ Կարծում եմ կարիք չկա նշելու, որ այբը հաջողել է այս առումով։ Եվ այսօր մեզանից յուրաքանչյուրը իր գլխարկը օդ նետելով կարող է վստահ լինել նրանում, որ այս տարիները ոչ միայն խորությամբ ամրապտվել են և մեր ինքնության մեջ, այլև մենք, լքելով դպրոցը, մեզանից մի մասնիկ նաև թողնում ենք այստեղ։ Եվ այդ մասնիկները հավերժ կմնան և կվերածվեն մեր շատ սիրելի և հարազատ դպրոցի, համայնքի մի անբաժան մասի, որ ինչ որ պահի նաև հիմնակար կծառայի հետագա սերունդների համար։ Վստահ կարող ենք լինել նրանում, որ այս պահից ի վեր այն ամենը, ինչ մենք կանենք կյանքում, ամենևին հեշտ չի լինելու։ Ի վերջո, այս պահին հասնելը ամենևին հեշտ չի եղել։ Մեր IB 7-րդ սերնդում անհնար է մատնանշել թեկուզ երկու անձ, ովքեր խորոշված են անցնել կյանքի միևնույն ուղով, քանի որ մեզանից յուրաքանչյուրը դպրոցի պատերից դուրս ունի մի առանձնահատուկ ճանապարհ։ Չնայած դրա, այդ բոլոր ճանապարհները ժամանակ առ ժամանակ հատվելու են և ինչ որ պահի բերել են մեզ հետ այստեղ։ Մենք մտնում ենք կյանք որպես մեր ընտանիքների և մեր կյանքը ամբողջացնող անձանց հոգատարության, սիրո և աջակցության արդյունք։ Մենք մտնում ենք կյանք որպես IB արդեն մեր արժեքների և հատկանիշների մարմնավորում։ Մտնում ենք կյանք իմանալով և հասկանալով մեր անցյալը և պատմությունը։ Մտնում ենք կյանք պատրաստ փոխել, վերակառուցել և շնացնել ոչ միայն մեր երկիրը, այլև համայն աշխարհը։ Ի վերջո մենք մուտք ենք գործում կյանք որպես անհատներ։ Այս հնարավորությունը ոչ բոլորին է տրվում։ Մենք չափազանց հարուստ ենք։ Հարուստ ենք մեր կուր համայնքով և արդեն ձևավորված ավանդույթներով, որոնցից մեկին էլ ներկա ենք գտնվում հիմա։ Սիրելի այբ համայնք, շնորհակալ ենք այս տարիների ընթացքում մեր թիկունքին կանգնելու և բոլոր հարցերում մեզ սատար կանգնելու համար։ Շնորհակալ ենք ցուցաբերած հոգատարության և ջերմության համար։ Եվ վերջապես, շնորհակալ ենք մեր ուժերին հավատալու և մեզ դեպի մեր երազանքները ուղղորդելու համար։ Եվ վերջում ցանկանում ենք ասել, որ ավարտական հանդիսության մեր խոսքը չընդունեք իբրև հրաժեշտ։ Համոզված եղեք, որ ձեր բոլորի թե հոգևոր և թե նյութական ներդրումները վաղ թե ուշ ունենալու են իրենց արդյունքը, որ արտացոլվելու է թե մեր հարազատ դպրոցի, թե Հայաստանի և թե ամբողջ աշխարի վրա։ ժամանակն է հերթել էջը, և ահա, հաջորդ էջի վերևում կարծես գրված է իռլանդացի գրող Ջեյմս Ջոյսի հետևյալ տողերը. «This race, this country, and this life produced me», he said. «I shall express myself as I am». Trees of green, red roses too. I see them bloom for me and you. And I think to myself, what a wonderful world. I see skies of blue.
clouds of white, the bright blessed day, the dark sacred night. And I think to myself, what a wonderful world. The colors of the rainbow, so pretty in the sky, are also on the faces of people going by. I see friends shaking hands, saying, how do you do? They're really saying, I love you. Այբ դպրոցի սիրելի բարերարներ, հովանավորներ, հոգաբարձուներ և հիմնադիրներ, կամենում ենք ձեզ մի պատմություն պատմել, մի աշակերտի, բայց մի աժամանակ մի ամբողջ սերնդի պատմություն, մի սերնդի, որը ձեր օգնությամբ կարողացավ իրականացնել իր անիրական ու անհասանելի թվացող նպատակներն ու երազանքները։ Ամեն ինչ սկսվեց այսպիսի հաջորդականությամբ. աշակերտ, ցանկություն, նպատակ, այբ։ Երբ աշակերտն առաջին անգամ լսեց այս անսովոր ու անհասանելի թվացող այբ դպրոցի անունը, այն գրավեց նրան, և նա ինքն իրեն խոստովանեց. Սա է իմ դպրոցը, հաճելի միջավայր, բոլորը ժպտում ու բարևում են իրար։ Մի անկյունում աշակերտն ու ուսուցիչը նստած դաս են անում, բայց մի պահ հումորով լցնում իրենց մի քանի րոպեանոց ընդմիջումը։ Սա բավականին տարօրինակ թվաց մեր հերոսին, որը կարծես այդ մեծ հողատարածքում փոքրիկ տնկի լիներ, երիտասարդ և գուցե մի քիչ անփորձ։ Դպրոցի արտաքին տեսքը ևս գրավեց նրան, գույնզգույն պատեր, լուսավոր դասարաններ, սղարաններ ու կարմիր բարձեր, գունային համադրությունները տնական հարազատ միջավայր էին ստեղծում։ Դպրոցում տիրում էր ներդաշնակությունը, որն իր հերթին սովորել է հաճույքի էր վերածում, այլ ոչ պարտադրանքի։ Մի պահ, կտրվելով հայ իրականության կրթական համակարգից, աշակերտը տեսավ ապագան, զգաց ապագայի շունչը։ Այբն էր լինելու աշակերտը ի դպրոցը, կամ էլ միգուցե աշակերտը այբինը, ով գիտի։ Не будем подробно останавливаться на том, сколько усилий пришлось приложить ученику, чтобы поступить в школу АИБ. Если вкратце, то это был напряженный период, когда ученику пришлось мобилизовать весь ресурс трудолюбия, чтобы его волнения увенчались успехом. Однако на тот момент наш герой еще не знал, не ведал, что не поступление в школу АИБ есть тот самый вожделенный результат, а он сам по окончании 12 класса. Всесторонне развитый, хорошо образованный, преисполненный благодарности к школе, которая пестовала его, из маленького саженца взрасти в ветвистое дерево, выпускника АИБ. Пользуясь предоставленной возможностью, хотим выразить вам свою безграничную признательность. Проявив непреклонную волю и преданность избранным целям, вы дали нам возможность получить блестящее образование и, следовательно, подарили будущее еще одному целому поколению школы АИБ. Благодаря вам мы не просто окончили школу, а получили глубокие знания и обрели жизненно необходимые навыки, научились правильно рассчитывать свои силы и трезво оценивать свои возможности. Вы помогли нам не только исполнить свою заветную мечту – быть учеником АИБ и стать его выпускником, но и подарили нам право мечтать дальше, стремиться к новым высотам, строить амбициозные планы. The story goes that there once was a young sprout proudly sticking out of the fertile soil. The weather conditions were so perfect that it seemed like every particle of nature was fulfilling its duty to support the sprout to blossom into a giant tree. But the result could only be achieved by the caring hands and green thumb of a true professional. And that's exactly the way it happened. The strong roots of the tree are firmly grounded in the fertile soil, and from the branches hang the sweetest fruit that will feed mankind. Our dear growers, your caring hands have enforced the willpower in us to care for people, and we could never flourish, even in the most fertile soil, without your upkeep and care. Մենք անցնում ենք մեր արարողության հանդիսավոր հատվածին, որը կբացվի սրբոց թարգմանչած շարականով. Որք զարդարեցին։
Այ բավակ դպրոցի ավարտական դիպլոմները եւ IB մենտորության ծրագրի հավաստագրերը հանձնելու համար բեմ են գրավիրում IB դպրոցի տնորեն Արամ Փախչանյանին, դպրոցի մանկավարժական խորհրդի նախագահ Լիլիա Խաչատրյանին, դպրոցի աշակերտական համայնքի համակարգողներ Արմինե Բաբայանին եւ Տիգրան Հարությունյանին, ինչպես նաեւ IB մենտորության ծրագրի մենտորներ Մարինա Չիլինգարյանին եւ Ալեքս Գասպարյանին։ Խնդրում եմ բոլոր շրջանավարտներին ոտքի կանգնել, որպեսզի ներկաները ճանաչեն ձեզ։ Հարգելի պարոն գործադիր տնորեն, հավաստում եմ ձեզ, որ այս շրջանավարտները համապատասխանում են IB աշակերտի արժեքների նկարագրին և միջնորդում եմ ձեզ առաջ շնորելու նրանց IB դպրոցի շրջանավարտի կոչում։ Հարգելի պարոն գործադիր տնորեն, օգտվելով ակադեմիական և կրթական մասի իմ լիազորություններից, որ տրվել են մանկավարժական խորհրդի կողմից, հավաստում եմ ձեր առաջ, որ այս շրջանավարտները կատարել են ուսումնական չափորոշիչներով սահմանված բոլոր պահանջները և միջնորդում եմ շնորելու նրանց IB դպրոցի շրջանավարտի կոչում։ Առաջնորդվելով հոգաբարձուների խորհրդի կողմից ինձ տրված լիազորություններով և ընդունելով աշակերտական համայնքի համակարգողների և մանկավարժական խորհրդի նախագահի միջնորդությունները, մեծ սիրով և հպարտությամբ շնորհում եմ ներկայացված աշակերտներին IB դպրոցի շրջանավարտի կոչում։ Այժմ շրջանավարտները կարող են մոտենալ ու ստանալ IB դպրոցի ավարտական դիպլոմները ու IB մենտորության ծրագրի հավաստագրերը։ Մի րոպե սպասեք, դեռ մի քիչ շուտ է։ IB շրջանավարտների համայնքի հարգելի ներկայացուցիչներ, առաջնորդելով IB ավագ դպրոցի հոգաբարձության կողմից ինձ տրված լիազորություններով, ներկայացնում եմ այս շրջանավարտներին, համոզված լինելով նրանց համապատասխանությանը IB կրթական և արժանապատվական չափանիշներին և խնդրելով ձեզ, որ ընդունեք նրանց IB մենտորության ծրագրում։ Ներկայացնելով IB շրջանավարտների համայնքը և լինելով մենտորներ, մեծագույն ուրախությամբ ընդգրկում ենք այս անհատներին IB մենտորության ծրագրում որպես IB սաներ։ Բարի գալուստ IB շրջանավարտների համայնքի մեծ ընտանիք։ Սրանով սերունդների համագործակցության պատմության մի նոր էջ ենք բացում, էլ ավելի հզորացնելով մեր համայնքը, ամրապնդելով կապերն ու փոխօգնության գաղափարը հասցնելով նոր բարձունքների։ Ավարտական դիպլոմը ստանալու համար սիրով բեմ ենք հրավիրում Սերգեյ Բադալյանին։ Ջուլիա Թանգամյան, Սերգեյ Սուրենյան, Նանե Աբակյան,
Սամվել Դարփինյան. Անի Ազիզյան. Սուրեն Արզումանյան. Մարի Հակոբյան. Անի Գրիգորյան. Սյուզաննա Երկնափեշյան. Սուսաննա Հարությունյան. Շանթ Սարգսյան. Դավիթ Օհանջանյան. Միլենա Դարփինյան, Դանիելյան. Դավիթ Ասլանյան. Գոր Արշակյան. Ջուլիետա Սերոփյան. Եվա Սեյլանյան. Յանա Յանիկյան. Մարիամ Այվազյան. Նարեկ Օքրոյան. Հակոբ Ջանեսյան. Աշոտ Լաչինյան. Տաթևիկ Ղազարյան.
Լիլիթ Ստեփանյան, Կարինե Սաֆարյան, Գագի Խանբարծումյան, Ծիանա Նազանյան, Եվա Ավալյանց, Նարե Աբգարյան, Ռուզաննա Հարությունյան, Հայկ Քասարջյան, Դանիել Մարկարյան, Դանիել Ադոնաթելե, Մարիամ Մելքումյան, Վիկտորիա Ներսիսյան, Հայկ Մարդանյան, Մարիամ Թովմասյան, Արփի Խաչատրյան, Սոնա Մարկոսյան, Եվ Մարիանա Բախշեցյան, Հանդիսությունը կապտենք Ազատ Հայաստան երգով, բեմում դարձյալ այբի երգչախումբն է։
Եվ հիմա կվայելենք ավանդական միասնական շուրջպարը։ Պարում են այդ դպրոցի շրջանավարտները եւ այփ համայնքը։